открывая двери без ключа. Միատ իս գրեք կոմենտներում, ում ձև էր նանում Ադրբեջանի նախագան, Ալիևը, խնդրում եմ միատ գրեք կոմենտներում։ Իհարկե մեր վարչապետ Նիկոլ Փաշինյանի, այս վիդյոն տեսնելով հիշա ինձ։ Երբ որ TikTok հարթակում ես նոր էի ու այս հոբին ինձ տարել էր ու մինչև հիմա տանում, հա, առանց TikTok-ի Instagram չեմ պատկերացնում իմ կյանքը ամեն օր արթնանալը։ Իհարկե շատ ծանր կտանեմ, քանի որ այս ամեն ինչի մեջ ես գտել եմ աշխատանք, ուրախություն եւ ինքս ինձ շատ լավ եմ զգում, բայց դե ամենաուրախությունը այս կյանքի Տերերի Տերն է Հիսուս Քրիստոսն, այսի մի հատ ուրիշ թեմա է։ Եկեք մի հատ այս ամեն ինչից դուրս մի հատ խոսամ ինչա կատարվում։ Երբ որ լիքը դերասաններ, երբ որ լիքը արտիստներ, հələ TikTok-ը նոր էր դուրս եկել, բոլոր TikToker-ներին աչից, ձախից քլնգում էին, ճկլը մասա, սրանք էժան մասա են, ամոթելա սրանց հետ կայնես վիդեոներ անես, ու այսօր հենց այդ նույն մարդիկ փորձում են բաթլներից դուրս չեն գալիս։ Ես չեմ ասում բաթլները վատ բան է, փորձում են TikToker-ների հետ ինչ որ կամ բլոգերների հետ ինչ որ մի կապի դուրս գան ու իրancs այդ վիդեոներ անեն, որ այդ իրancs հանգած հրաբուխ վիճակը ցես սկսած մի թեթև կայծ տա։ Պեչի բոլորին քննադատել, պեչի բոլորին հերվից այսպես բարձր աչքով նայել, քանի որ այն հերոստացույցը դարել է հանգած հրաբուխ, ոնց որ մեր տան հերոստացույցն է, կա, բայց շեղածի հաշիվա։ Դրա համար հիմա մեր վարչապետը, երբ որ շատ ակտիվ է սոցցանցերում, վիդեոները բոլորը քննադատում են, բայց դուք մի եկեք ու տեսեք, որ Ալիևը, Ադրբեջանի նախագահ, նույն ձև հիմա փորձում է վիդեոներ անել։ Պատկերացնում եք ու տարել է։ Այս սոցհարթակը տանում է, ինքը չի հարցնում ոչ սեր, ոչ տարիք, ոչ մասնագիտություն։ Մանկապարտեզից մինչև ազգային ժողով, մանկատնից մինչև ծերանոց, այս ամեն ինչի մեջ կան, ու ամեն մեկը փորձում է, թեկուզ եթե ֆեյք ձևով նայում է, չի կարողանում դուրս գա։ Դրա համար մենք պետք է օրինակ ծառայենք, լավ ձևի։ Կարաս համ վատը լավ ուժեղ տարածես, համ լավից լավը։ Մենք ընտրել ենք, օրինակ ես փորձում եմ լավ տարբերակը, համ ինքս ինձ շատ լավ լինի, համ իմ հետևորդներին, համ իմ ազգին, օրինակ ծառայեմ։ Չգիտեմ հիմա ինչքանով եմ ձեր համար օրինակ ծառայում, բայց ես գիտեմ, որ վատ բան չեմ անում, բացի լավից։ Ու նայեք ինչա կատարվում, միացտե նայեք, նույն ձև, ոնց որ պարոն Փաշինյանը։ Նայեք, այս պահը։ Ապրի մեր վարչապետը, ինչ ասեմ։